Սոտքի ուղղությամբ մերոնք ճնշում են ադրբեջանական ակտիվությունը։ Դավիթ Թորոսյանը իր էջում գրել է. Սոտքի ուղղությամբ մերոնք ճնշում են ադրբեջանական ակտիվությունը։ Նշենք, որ 3 ժամը 14:45-ից սկսած ադրբեջանի զինված ուժերը տարբեր տրամաչափի իրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի գեղարքունիքի, մասնարարպես Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով հրազդաների վիրավորում է ստացել ՀՀ զինված ուժերի 1 զինծառայող։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Ժամը 16:30-ի դրությամբ կրակոցները շարունակվում էին։ Հայկական կողմի իրականացրած հակազդող գործողությունների արդյունքում հակառակորդն ունի 1 զոհ և 1 վիրավոր։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։